Այսօրվա քաղաքական անկայուն վիճակը մեր երեխեքի կյանքերով ենք հատուցում, Ռազմիկ Պետրոսյանը երասխի սահմանային միջադեպի մասին։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, այսօր միջադեպ է գրանցվել հայ-ադրբեջանական սահմանի երասխի հատվածում։ Ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները մարտական դիրքերի առաջխաղացման նպատակով փորձել են ինժեներական տեխնիկայի կիրառմամբ ռաշինական աշխատանքներ իրականացնել։ Հայկական կողմի նշված աշխատանքները դադարեցնելուն միտված հակազդող գործողություններից հետո ադրբեջանցի զինծառայողները նշանառու կրակ են բացել հայկական դիրքի ուղղությամբ։ Ծավալված փոխհերազեկության հետևանքով մահացու հրազենային վիրավորում է ստացել ՀՀԶ ու զինծառայող։ Կորուստներ ունի նաև ադրբեջանական կողմը։ Այս առնչությամբ ցիվիկ կետայումը զրուցել է ազատամարտիկների դաշինքի խորհրդի անդամ ապարան ջոկատի հրամանատար Ռազմիկ Պետրոսյանի հետ։ Նա նշեց, որ նման միջադեպեր անընդհատ լինելու են, քանի դեռ երկրի ներսում չի ձևավորվել կայուն քաղաքական վիճակ։ Ադրբեջանի իշխանության վերնախավը գիտի, որ իրենք չեն հաղթել, դա հաղթանակ չի իրենց համար, բայց ներքին օղակում է ձևական հաղթանակը ու Հայաստանի այսօրվա ներքաղաքական վիճակը, այս խմորումները, որ անում են, այս չակերտավոր ընդդիմություն կոչվածը, դա ադրբեջանցիների համար պարարտող է, որ նրանց հնարավորություն կարող է տալ սադրանքների միջոցով ապակայունացնել վիճակը երկրում, կարծես նրանց ու ներքին ընդդիմություն կոչվածների աշխատանքի բնույթն է, ու շահեր են համընկնում են այս պահին, ասաց Ռազմիկ Պետրոսյանը։ Նա նշեց, որ մեզ համար այսօր շատ կարևոր է առաջնագծում մեր զինվորների կյանքը խնայելը, և կայունություն ունենալը և ներքին կայուն վիճակը։ Մնացած մասով մեր բանակը հզոր է, ես գիտեմ, վստահ եմ, մենք էլ մեր տղերքով պատրաստ ենք, եւ անհրաժեշտության դեպքում այս անգամ արդեն առանց սադրիչների մեր արանքում թողնելու հաստատ հաղթանակ կունենանք, այնպես որ այսօր մենք ոչ թե մեր բանակի մասին մտածելու խնդիր ունենք, այլ ներքին կայունության խնդիր ունենք բանակում, այսօրվա քաղաքական անկայուն վիճակը մեր երեխեքի կյանքերով ենք հատուցել, ասաց Ռազմիկ Պետրոսյանը։ Ռազմիկ Պետրոսյանի խոսքով ներսում կայուն վիճակի պարագայում հնարավորություն կստեղծվի կարճ ժամանակում բանակում ամբողջ բաց թողումները վերացնել եւ նպատակադրված անելիքներն անել եւ նաեւ արտաքին քաղաքական կենտրոնների ուշադրությունը կենտրոնացնելով կարողանալ հակազդել ադրբեջանի նկարտումներին։ Խոսելով նաև մեր բանակի սպառազինության մասին, Ռազմիկ Պետրոսյանն ասաց, որպես նախկին զինվորական շատ բաների մասին չեմ բարձրաձայնի, բայց ասեմ, որ եւ պատերազմի ժամանակ եւ վերջին 2 տարում ունենք արդեն բավականին սպառազինություն, իսկ այդ տեմպը հիմա շատ ավելի կազմակերպված է, շատ ավելի կանոնակարգված է։ Մի բան պիտի ասեմ, որ մենք մեր անվտանգության հարցով նորմալ կազմակերպված աշխատանքային փուլում ենք։ Սյունեցին երբեք չէր ընտրի Քոչարյանին, նա չպետք է պատգամավոր դառնա իր հանցագործ թիմով, իսկ կաշարքի գործով ինձ նույնիսկ չեն ծանուցում դատի մասին, Քոչարյանին 3 միլիոն կաշարք տված Սիլվա Համբարձումյան։ Ցիվիկ կետայումի զրուցակիցն է գործարար Սիլվա Համբարձումյանը, հենց նրա ցուցմունքով է 3 միլիոն դոլարի մեղադրանք առաջադրվել Ռոբերտ Քոչարյանին և Արմեն Գևորքյանին։ Տիկին Համբարձումյան ընտրությունից հետո Սյունիքի տարբեր համայնքապետերի նկատմամբ քրեական հետապնդում է սկսվել, որոշները կալանավորված են, կալանավորվեց նաև Մեղրիի համայնքապետը։ Նրանք որոշ քաղաքական ուժերը այդ գործընթացը որակում են որպես քաղաքական հետապնդում, իսկ ձերբակալվածներին ու կալանավորվածներին քաղաքական բանտարկյալ։ Դուք որպես սյունեցի ինչ դիտարկումներ ունեք այս գործընթացի հետ կապված։ Ես չեմ գտնում, որ տեղի ունեցողը քաղաքական հետապնդում է, նրանք բոլորն էլ իրենց բիզնեսներն ունեն, բիզնեսներում վստահաբար խնդիրներ ունեն, բացի դա իրենք պետք է պատասխան տան իրենց արածների համար։ Նրանցից բացի պետք է պատասխան տան նաև Նիկոլ Փաշինյանի Սյունիք այցելության ժամանակ իրենց այդպես պահածները, հայ հոյողները։ Ես էլ եմ Սյունիքից Մեղրից, ու հենց ընտրություններն ապացուցեցին, որ սյունեցիները ոչ մի կապ չունեն այդ մասայի հետ, այդ հայ հոյողները Սյունիքի կարծիքը չէին։ Քոչարյանը խայտարակ պարտություն կրեց Սյունիքում։ Այո, իրենց հույսը թերևս Սյունիքն էր, ինչու իրենք պարտվեցին հենց իրենց մարզում, որովհետև սյունեցիները կող ունեն, սյունեցիներին չոր կող են ասում, սյունեցին շատ լավ գիտակցում է ամեն ինչ, թացը չորից տարբերում է, հիշում է, թե Քոչարյանի օրոք ինչ է կատարվել Սյունիքում, Մեղրիում։ Սյունեցին կյանքում նրանց չէր ընտրի, Քաջարանի գործարանը վերցրել էր, հերիք չէր, չէր էլ կարողանում ապահովել մարդկանց բարեկեցիկ կյանքը։ Ես հո դա լավ գիտեմ, իրենք աշխատողներին մշտապես պարտադրել են իրենց այս կամ այն նպատակի համար, այս ընտրություններին էլ աշխատողներին ստիպում են հանրահավաքների գնալ, ավտոբուսներով Քաջարանից տանում էին Մեղրի, Մեղրից Կապան, հենց այդ գործարանի աշխատողներն էին վարչապետի հետևից հայհոյանքներ տվողները։ Մեղրեցին կյանքում նման հայհոյանք տվողը չի, ես իմ Մեղրեցուց նման բան չեմ լսել։ Ինձ այս ընտրությունները միայն մի բան զարմացրեց, որ Մխիթար Զաքարյանը մտավ այդ թիմի մեջ, ինչը իրեն դրդեց։ Ես շատ եմ ուզում հանդիպել իրեն և այդ հարցը տալ։ Մեղրիում իրեն հարգում էին, բայց նա ընտրեց վարկաբեկվելու ճանապարհը։ Ինքն իր համայնքում ավելի լավ էր աշխատում, քան եթե դառնար պատգամավոր։ Իրեն հարգում էին, բայց ինքը նախընտրեց իր վարկաբեկման ճանապարհը։ Ընտրությունների արդյունքում իրենք հասկացան, որ իրենց համայնքի բնակիչներն անգամ իրենց չեն հարգում, ավելի լավ էր գետինը մտնեին, քան պարտվեին։ Պետք չէր մասնակից դառնալ վարչապետի այցի այդ հայհոյախառը միջոցառմանը։
Վահե Հակոբյանն էր կանգնած դրա ետևում, Վահե Հակոբյանն այնքան մեծամիտ մարդ է, որ իրենից զատ ոչ մեկին չի տեսնում, հենց նրան պետք է առաջինը կալանավորեն, ոչ թե մյուսներին, այս ամենի պարագլուխն ինքն էր, առաջինը Վահե Հակոբյանին և Իշխան Սաղաթելյանին պետք է կալանավորեն, ով է Իշխան Սաղաթելյանը, որ մի բան էլ սպառնա, ասում է փողոցային պայքար ենք սկսել ու նա փողոցային է և փողոցում էլ պետք է մնա, ազգային ժողովը նրա տեղը չէ, պետք է թույլ չտալ, որ նա մտնի ազգային ժողով, Հայաստան դաշինքը հանցագործներից է բաղկացած, բոլորի վրա մեղադրանք կա, իրենց թվում է, որ գնացին ազգային ժողով, դատախազը չի կարող մտնել ԱԺ-ի և անձեռնմխելիությունից զրկել իրենց. Կարծում եք պատգամավոր դառնալու իրենց միակ դրդապատճառը պատգամավորական անձեռնմխելիություն ստանալն է։ Այո, իրենք մենակ դա են ուզում, մտածում են դարձան պատգամավոր վերջ, քրեական գործերը կկարճվեն, խորհրդարանական մեծամասնության քվեարկությամբ էլ նրանք կզրկվեն դրանից, այնպես որ ազգային ժողովն էլ այդ հանցագործների համար ապահով վայր չէ, իշխանությունը պետք է զբաղվի դրանց բոլորով, զբաղվի Իշխան Սաղաթելյանով, նրանք ԱԺ-ում չպետք է հայտնվեն, մենք դեռ հոկտեմբերի 27-ը չենք մոռացել։ Նրանց կողմից միշտ վտանգ կա, բայց մենք ժողովուրդը կանգնած է վարչապետի կողքին և թույլ չի տա ոչ մի բան։ Նրանք չեն կարող Նիկոլի գլուխը ուտել, նորից իշխանության գալ դա բացառված է, նման մի փորձն անգամ իրենց վրա շատ թանկ կնստի։ Ռոբերտ Քոչարյանը նույնպես կարծես թե ցանկանում է պատգամավոր դառնալ ձեր վերաբերյալ քրեական գործից պատասխանատվությունից ազատվելու համար։ Քոչարյանը չպետք է պատգամավոր դառնա, հիմա էլ պետք է դիմել ԿՀ և պահանջել զրկել նրան անձեռնմխելիությունից։ Աննա Դանիբեկյանը չգիտես ինչու մեկ ամիս առաջ սկսել էր անհանգստանալ Քոչարյանի համար։ Կարծում եմ, եթե Աննա Դանիբեկյանին զրկեն դատավոր կոչվելու իրավունքից, այս գործով արդարադատություն կլինի։ Աննա Դանիբեկյանը կաշառված է։ Դուք նրա կողմից դիտավորություն կողմնակալություն եք տեսնում։ Իհարկե, այլապես նա մեկ ամսով դատավարությունը չէր հետաձգի, մինչև Քոչարյանի անձեռնմխելիության հարցը լուծվեր։ Դանիբեկյանը չպետք է դատավոր կոչվի։ Ինչքան ժամանակ է դատաքննություն է գնում, իսկ ես ցանոցում չեմ ստանում, Դանիբեկյանը դատավոր կոչվելու իրավունք չունի։ Այո, թող նստի իր տանը ու իր կատուներին պահի։ Միչայլոց, ես մի քանի օր առաջ տեղադրել էի ինչ-որ post, շատերը չհասկացան ինչի մասին է խոսքը։ Ժորժան, ամսի 15-16-ից մոլորակի վրա իմ հաշվարկներով սպասվում է շատ շատ ոնց ասեմ բարձր ջերմաստիճան և չորություն, մոտարապես 40 օր կտևի դա, և այդ 40 օրվա ընթացքում ամենացավալին նաև, որ շատ զոհեր ենք ունենալու, մարդիկ, ովքեր մահանում են շոկից, Հայաստանի առումով շոկը անտանելին, դուք եթե կարծում եք, դա արդեն ունեցել եք, սխալվում եք, անտանելի շոքերը դեր առջևում են, և ուշադիր եղեք, որովհետև շոքը իրա հետ բերում է և նույնպես այդ պաժարները, այդ հրդեհները, ամփույթ մարդիկ, թե միտումնավոր, թե պատահական կարող է ինչ-որ տեղ էլ նպաստեն, որ հրդեհ լինի, և բոլոր Հայաստանով մեկ մանավանդ Երևանի շրջակայքում կարող է ինչ-որ վատ բաներ լինեն տակության և հրդեհների հետ, ուշադիր եղեք, խնդրում եմ, շատ եմ խնդրում մանավանդ տարիքով մարդկանց, 60-նանց մարդկանց, բան ու շատ ուշադիր եղեք ձեր պապիկներին, ձեր տատիկներին, եթե շոկա այնպես արեք, որ ջուր խմեն, ջուրը շատ կարևոր է, մինիմալ 2-3 լիտր, իսկ եթե շատ շողալը մի լիտր էլ ավելորդ, և խուսափեք արևի տակ լինելուց, հասկանում եք, այդ արևի ճառագայթների ուժը այս տարի, վաղը չէ մյուս օրվանից շատ ուժեղ է լինելու, և այդ ուլտրավիոլետ այդ ճառագայթները շատ վնասակար կարող են լինել, կապենք կտեսնենք։ Ուրեմն այն շարքից, որ ասում են գողը գողից գողացավ, Աստված վերևից զարմացավ, Երևանում թալանել են հայտնի դատավորներից մեկի, Ռոբերտ Քոչարյանին ազատող դատավորի տունը, ինքն էլ չգիտի երբ է, 10-12-ն են ասում թալանել, այսինքն տուն ունի, բայց մի քանի հատ երևի տուն ունի, չի գնացել, հետո գնացել է, տեսել է, թալանել է։ Սա այն դատավորն է, որ ես վստահ եմ, ուղղակի վստահ եմ, որովհետև Ռոբերտ Քոչարյանի գործելաոճը հասկանալով, հին այդ ծախված դատավորների գործելաոճը հասկանալով և այդ դատի տեղակայնելով, այս մարդը գումարներ, բաներ վերցրել ու գործ արել է,
ու շատ հավանական է, որ այդ գումարները վերցնելու հանգամանքը հենց պատճառն է, որ թալանել են իրատունը, իմացել են, որ գումարներ ունի, պահած սևով, բանով, դեղ չի ցուստալու փողը։